Այս հարավակի ընթացքում մենք ավելի փաստարկված ձևով ներկայացնելու ենք մեր մտածումները։ Մենք չենք դիմել որևիցե կուսակցության մասնակցելու այդ հանրահավաքին։ Մենք սա չենք համարում օրինաց երկիր կուսակցության հանրահավաքը։ Մենք սա համարում ենք հանրահավաք խնդիր, որը հուզում է ողջ հայ ժողովրդին։ Եվ հրապարակային կոչով դիմել ենք բոլորին, ովքեր մտահոգված են այս խնդրով, բոլոր քաղաքական ուժերին, հասարակական քաղաքացիական կազմակերպություններին, շարժումներին, միանալ մեզ բարձրացնել իրենց բողոքի ձայնը։ Ով կմիանա մեզ, ինչ ֆորմատով, դա նրանց իրավունքն է։ Միակ բանը, որ կարող եմ ասել, սա կուսակցական հանրահավաք չէ, չնայած որ օրինաց երկիր կուսակցության կառույցները ակտիվորեն մասնակցելու են այդ հանրահավաքին, եւ ես համոզված եմ, որ մենք ունենալու ենք շատ լավ հանրահավաք, եւ այդ հանրահավաքում մենք պետք է բարձրացնենք մեր ժողովրդի բողոքի եւ ընդվզման ձայնը այս որոշումների դեմ, որովհետեւ այսօր արդեն խոսվում է ջրի գնի թանգացման մասին, մամուլում արդեն հրապարակումներ կան, որ հաջորդ տարի նորից հոսանքի գինը պետք է թանկանա, եւ այսպես մենք միջև ուրենք գնալու։ Սա իրոք խնդիր է, այս հանրահավաքը կլինի սոցիալական բնույթի հանրահավաք, որտեղ մենք հավաքվում ենք կոնկրետ սոցիալական խնդիր բարձրացնելու։ Ինչ խոսք հանրահավաքում կհնչեն քաղաքական գնահատականներ, ինչ խոսք մենք առաջարկելու ենք ապագայի ճանապարհի մեր քարտեզը այս խնդիրը լուծելու համար, կանխելու համար Հայաստանում սպասվելիք վերահաստանկացումները նույնպես։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանի հրաժարականը պահանջելուց, ես ընդամենը 3 ամիս առաջ իմ մտածումը արդեն իսկ արտահայտել եմ։ Սերժ Սարգսյանը ինքն է հայտարարել ակտիվ քաղաքականությունից հեռանալու մասին։ Նախ նա համանդրության համաձայն չի կարող այլևս առաջադրվել նախագահի պաշտոնում, ինքը հայտարարել է, որ չի հավակտում նաև լինել Հայաստանի վարչապետ որպես իր մտադրությունը, եւ ընդհանրապես 2.5 տարի հետո Հայաստանում ուզենք թե չուզենք, եթե ոչ ավելի շուտ, մեկնարկելու են խորհրդարանական եւ նախագահական ընտրությունները։ Իսկ ընդհանրապես ես Հայաստանում արդեն մի առիթով եւս ասել եմ, չեմ բացառում գոնե արտահերթ խորհրդարանական ընտրությունների հնարավորությունը։ Ինչի՞, որովհետեւ նորից եմ կրկնում, վերջի 23 տարում նման իրավիճակ չի եղել, երբ որ խորհրդարանում լինի մի կուսակցություն եւ 5 կուսակցությունները ունենան ուրեմն մեկ այլ դիրքորոշում այդ մեկ կուսակցության նկատմամբ։ Եվ տեսնում եք, որ օրենքներն էլ շատ դժվար են անցնում, շատ դժվար են քվեարկվում, եւ նաեւ այդպիսի քվեարկությունների լեգիտիմության աստիճանը չափազանց ցածր է, որովհետեւ եթե մի կուսակցություն որոշում եւ քվեարկում է, իսկ 5 կուսակցությունը, որը հավաքել է ծառակշիռ թվով քվեներ, որը արտահայտում է որոշակի հանրային ու հասարակական տրամադրություններ, եւ նրանց ձայնը չի լսվում, դա բերելու է ուրեմն ներքին քաղաքական գործընթացների այլ ավելի սրեցման։ Քարակի 12 կետերի հետ կապված մենք մեր հրապարակային դիրքորոշումը ներկայացրել ենք։ Քարակը ներկայացրել այդ 12 կետերը օրինաց երկիր խմբակցությանը խորհրդարանում։ Մենք քննարկել ենք այդ կետերը, մեզ համար ընդունելի են, ուղղակի մենք նաև նրանց առաջարկել ենք ուրեմն ավելի ինստիտուցիոնալ բնույթի դարձնել այդ կետերը, այսինքն ավելի կիրառական դարձնել, ավելին այդ 12 կետերի մի մասի հետ կապված առնվազն կեսի օրինաց երկիր ազգային ժողովում ունի օրենքների նախագծեր, որոնք տևական ժամանակ դրված են շրջանառության մեջ եւ չեն քննարկում։ Մյուս մասի հետ կապված մենք կոնկրետ գործողություններ են ձեռնարկում, մասնավորապես Քարյակը խոսում է սակագների մասին, բարձրացման մասին, ՕԵԿ-ը դիմել է վարչական դատարան, ՕԵԿ-ը հրավիրում է հանրահավաք։ Քարյակը խոսում է ուրեմն կենսաթոշակային բարեփոխումների մասին, օրինաց երկիրը դրել է շրջանառության մեջ, ամբողջությամբ հանել պարտադիր բաղադրիչը։ Այսինքն այս կամ այն չափով ինձ թվում է այդ գործակցությունը կա։ Քարյակը հնգյակ դառնալու, հնգյակը կամ քարյակը, դրանք ինստիտուցիոնալ միավորներ չեն, դրանք ուրեմն քաղաքական համագործակցության ձևաչափեր են, եւ ես ձեզ ասացի, որ շատ հարցերում քարյակը արդեն իսկ հնգյակ դարձել է իր քվեարկություններով, միասնական դիրքորոշումներով, որոշակի հարցերում մենք ունենք մեր տեսակետը, նրանք իրենց տեսակետը, այսինքն նման հարց ՕԵԿ-ը չի քննարկել, նման հարցով քարյակը մեզ չի դիմել, եւ մեր օրակարգում նման խնդիր մենք չենք քննարկել։